Բարև բոլորին։ Ապրիլի 8-ին ունենք լուսնային 2 օր։ Առավոտյան ժամը 06:39 րոպեից մինչև 22:23 րոպե կլինի լուսնային 29-րդ օրը։ Իսկ 22:23 րոպեից մինչև ապրիլի 9 ժամը 06:46 րոպե կլինի լուսնային առաջին օրը։ Հայաստանի համար արդեն պետք է պատկերացնենք, որ 22:23 րոպեից արդեն անցնում է մեկ այլ լուսնային փուլ։ Իսկ ովքեր որ ապրում են ժամային մեկ այլ գոտում, ապա դեռ ձեզ մոտ նորմալ պետք է լինի առաջին լուսնային օրը։ Խոսենք սկզբում 29-րդ լուսնային օրվա մասին։ Օրվա գույները դամանուշակագույնն է եւ կանաչը։ Օրվա կարգախոսը վստահեք, բայց ստուգեք։ Օրվա խորհրդանիշը դա 8-նոտնուկն է։ Լավ օր է ազատվելու վատ սովորությունից։ Լուսնային 29-րդ օրը բարենպաստ է դիետայի ցիկլի մեկնարկի համար, իսկ կյանքը նորովի սկսելու համար։ Կարող եք վելուծել սխալները և անդրադառնաք դրանք ուղղելուն։ 29-րդ լուսնային օրը լուսնային ամսվա ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը համարվում է սատանայական օր, չարաբաստիկ, բոլորի և ամեն ինչի համար։ Այս օրը մարդիկ տառապում են մելամաղձությամբ, դեպրեսիայով, հատնվում են տարբեր հիվանդություններ։ Փորձեք խուսափել մութ անկյուններից։ Փորձեք ձերբազատվել բացասական մտքերից և խուսափեք կոնֆլիկտներից։ Զգուշ եղեք ամեն ինչում և ամենուր։ Փորձեք հետաձգել ճանապարհորդությունը, քանի որ վթարի ենթարկվելու վտանգ կա։ Ճանապարհը հատեք նաև զգուշությամբ։ Խոհանոցում նույնպես առավելագույն զգուշ եղեք, քանի որ կարող եք ինքներդ ձեզ վնասել կամ այրվել։ Անհնար է նաև որևէ բանակցություն վարել, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ հաստատել։ Այսօրը սկսված ցանկացած գործ դատապարտված է ոչ միայն ձախողման, այլ լիակատար փլուզման։ Լավ շրջան է ձեզ համար տհաճ նյարդայնացնող մարդկանցից ազատվելու համար։ Աշխատեք այսօրը միայնակ անցկացնել և նվիրել ստեղծագործությանը։ Գնացեք եկեղեցի, տունը կարգի բերեք, նաև անկյունները։ Ալկոհոլի օգտագործումը հակացուցված է, իսկ ծխելը արգելված։ Այսօր հնարավոր են նաև թունավորումներ։ 29-րդ լուսնային օրը իմունային համակարգը խիստ թուլանում է և շատ խրոնիկ հիվանդություններ կհիշեցնեն իրենց մասին։ Խուսափեք քամուց, սկվազնյակից և խոնավ սենյակներից։ Եթե հարկավոր է բուժում անցնել, ապա արեք դա։ Այսօր վնասվածքների և շնչառական հիվանդությունների ռիսկը շատ մեծ է։ Այսօր տրավմատիկ օր է նաև, վերանորոգման և շինարարական աշխատանքներ փորձեք չկատարել։ Բայց այսօր կարող եք ազատվել հին ապրանքներից։ Գործնեության ցանկացած բնագավառի համար 29-րդ լուսնային օրը շատ վատ օր է և չափազանց անհաջող օր բիզնեսի համար։ Հետաձգեք բոլոր բանակցությունները, վարկ մի վերցրեք, փաստաթղթեր մի ստորագրեք, նոր աշխատակիցներ մի ընդունեք։ Փորձեք այսօր ավելի շատ հանգստանալ, քան աշխատել։ Հաշվապահների համար հիանալի ժամանակ է, կարող եք հաշվարկներն անել այսօր։ Այսօր շատ անբարենպաստ շրջան է ռոմանտիկ հանդիպումների ու հարաբերությունների համար։ Եթե ժամադրություն եք պլանավորել, ապա ավելի լավ է այն տեղափոխեք մեկ այլ օր։ Ամուսնությունը երկար չի տևի և միասին ապրելու տհաճ հիշողություններ կթողնի։ Այսօր ոչ բարենպաստ շրջան է նաև ամուսնալուծության գործընթացի համար, քանի որ այն երկար կձգձգվի և ամբողջ ժամանակահատվածում կուղեկցվի վիրավորանքներով, վեճերով և սկանդալներով։ 29-րդ լուսնային օրը չի բացառվում ամուսիններից մեկի դավաճանությունը։ Այսօր մի կտրեք ձեր մազերը, կարող է դժբախտություն բերել ձեր կյանք, նաև ավտովթար։ Միայն կարող եք շատ կարճ ծանրված քանել, այն էլ եթե հոգնել եք կյանքում նույն պահերից, նույն բաներից։ Մի ներկեք ձեր մազերը, քանի որ արդյունքում կարող է լինել էներգիայի արտահոսք և ֆինանսական կորուստներ։ Երազները լուսնային 29-րդ օրը դժվար և տհաճ կլինեն։ Այսօր նաև կարմայի հանձման օրն է։ Եթե վստահեք, որ ոչ ոքին վատ բան չեք ասել, վատություն չեք արել, ապա կվարձատրվեք, եթե ոչ, ապա ընդունեք այն, ինչ կգա ձեր կյանք։ Մի կրեք ոսկորից և եղջյուրից պատրաստված զարդեր։ Երազները սովորաբար արագ են իրականանում, բայց իրադարձությունները մեծ նշանակություն չունեն։ Երազում ամպրոպ և կայծակը զգուշացնում է հիվանդության մասին։ Անցանկալի այսօր բույսերի հետ աշխատելը։ Այսօր նաև հակացուցված է թաղումները և հիշատակի միջոցառումները։
Օրվա քարերը դա օպալն է, օբսիդիան, լաբրադորիտը, մարգարիտը, հասպիսը եւ օձը։ Հիշենք, որ նաեւ խավարման օրն է այսօր։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Հանգիստ առօրյա գործողություններով զբաղվեք, չափավոր սպորտային գործունեություն, մարմնի մաքրում, ձեռք բերելով ֆիզիկական եւ մտավոր թեթեվություն, որովիցե եթե մարմինը մաքրեք կամ առհասարակ եթե ձեզ ավելի հանգիստ պահեք, մնաք ավելի միայնակ, մտածեք ձեր մասին, խորեք կյանքի մասին։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Նոր նախագծերից, կանխիկ գործարքներից, նոր ծանոթություններից եւ ժամադրություններից։ Եվ կխոսենք լուսնային առաջին օրվա մասին, որը սկսվում է 22:23-ից մինչեւ 06:46 րոպեն, արդեն ապրիլի 9-ին։ Եվ ովքեր որ ժամային այլ գոտում են, ապա ձեզ մոտ ցերեկ է։ Առաջին լուսնային օրվա գույները դա նարնջագույնն է եւ դեղինը։ Լուսնային առաջին օրվա խորհրդանիշը դա երրորդ աչքն է, լամպը նաև։ Առաջին լուսնային օրը ամբողջ լուսնային ամսվա շատ կարևոր ժամանակաշրջան է։ Այս օրը հսկայական ազդեցություն ունի ամբողջ լուսնային ամսվա վրա։ Թե ինչպես ենք մենք անցկացնում այս ամբողջ ժամանակը, դրանից է կախված մեր բոլոր գործերի հաջողությունը։ Մեկ ամբողջ ամիս։ Կարող եք իրադարձությունները պլանավորել լուսնային առաջին օրը, հիմք դնել ապագայի համար։ Առաջին լուսնային օրը դուք կարող եք հանգստանալ եւ երազել կոնկրետ ապագայի մասին։ Առաջին լուսնային օրը բարենպաստ է նոր աշխատանք գտնելու համար։ Նոր ծրագրեր կազմեք ամբողջ ամսվա համար, բայց առաջին լուսնային օրը պետք չէ շտապել նոր գործ սկսելու համար։ Ավելի լավ է խուսափել շտապողականությունից։ Եթե դուք փորձեք նոր բիզնես սկսել, ապա անպայման կծակեն խոչընդոտներ, կոնֆլիկտային իրավիճակներ, սադրանքներ։ Առաջին լուսնային օրը ավելի լավ է տանը մնաք, գիրք կարդացեք, հանգիստ երաժշտություն լսեք, իսկ գործողություններում եւ զգացմունքներում պետք է զգուշ լինեք, հանդուրժող եւ ուրախալի լինեք ձեր եւ ուրիշների նկատմամբ։ Խորհուրդ չի տրվում այցելել մարդկանցով լի վայրեր, բայց եթե ձեզ անհրաժեշտ է որևէ դիմում կամ միջնորդություն ներկայացնել, ապա դրա համար իդեալական է առաջին լուսնային օրը։ Այսօր փաստաթղթերը ներկայացնողը անպայման կունենա հաջողություն եւ դրական արդյունք։ Խորհուրդ չի տրվում ստորագրել կարևոր փաստաթղթեր, փոխանակել արժույթը, վերցնել եւ մարել պարտքերը։ Ավելի լավ է հետաձգել բանակցություններն ու կարևոր որոշումները։ Բացասական ազդեցություն կունենա նաեւ նոր ձեռնարկության գրանցումը եւ նոր բիզնեսի բացումը։ Ովքեր սիրում են ծեսեր, անցկացնել ապա առաջին լուսնային օրը ջուրը լցրեք բաժակի մեջ եւ թողեք պատուհանի վրա մինչեւ լիալուսին։ Լիալուսնի ժամանակ լվացեք ձեր երեսը այդ ջրով եւ ասեք ձեր երազանքի մասին։ Առաջին լուսնային օրը պետք է ուղիղ կեսգիշերին դուրս գալ դրսում, վերցնել մի բուր հող, համբուրել այն եւ ասել. Աստված օրհնի ինձ եւս յուրաքանչյուր հարստության եւ երջանիկ կյանքի համար։ Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով, այժմ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Այսօր ամեն ինչ միայն պետք է պլանավորեք, եւ անձնական կյանքը եւ ֆինանսականը։ Ոչինչ մի սկսեք, ինչպես ասում են, մի ծիծաղեցրեք լուսնին ձեր շտապողականությամբ։ Կարծես երեխա ծնվի, դուք արդեն հեծանիվի վրա նստեցնեք։ Առաջին լուսնային օրը ավելի լավ կլինի թոշակի անցնել եւ միայն խորհուրդ է տրվում պլանավորել ձեր անձնական կյանքը։ Եթե ժամադրություն ունեք ձեր ընտրյալի հետ, ապա այն անցկացրեք մենության մեջ, օրինակ հանգիստ, գեղեցիկ սրճարանում, եւ որ ամենակարևորն է, խուսափեք աղմկոտ ու մարդաշատ վայրերից։ Այսօր սիրահարները բանաստեղծ կդառնան, որևէ բաներ կգրեն։ Խորհուրդ չի տրվում ամուսնանալ լուսնային առաջին օրը։ Լուսինն ունի կանացի էներգիա։ Առաջին լուսնային օրը համարվում է լավագույն ժամանակը նրանց համար, ովքեր ցանկանում են ազատվել մենակությունից։ Դուք պետք է հստակ սահմանեք ինքներդ ձեզ եւ պատկերացնեք այն մարդուն, ում հետ կցանկանայիք միասին լինել ձեր մնացած կյանքի ընթացքում։ Դուք պետք է անկեղծորեն հավատաք, որ կգտնեք իսկական սեր։ Լուսինը կօգնի ձեզ ձեր երազներում եւ ցանկություններում։ Լվացքն ու մաքրումը ավելի լավ է տեղափոխել մեկ այլ օր։ Հարմար է նկարչության, ասեղնագործելու եւ սիրելի զբաղմունքով զբաղվելու համար։ Առաջին լուսնային օրը օգտակար է սպորտով զբաղվել, նոր վարժություններ սովորել եւ բարելավել կազմվածքը։ Երազը, որը տեսել եք լուսնային առաջին օրը, կիրականանա մինչեւ լուսնային ամսվա ավարտը։ Առաջին լուսնային օրերը վտանգավոր են մարդու հոգեկանի համար,
չպետք է գերաշխատել։ Այս ժամանակ ավելի հաճախ են առաջանում ուղեղային արյունազեղումներ, ինֆարկտ, մեծանում է սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունների վտանգը։ Բայց այս ընթացքում վիրահատություններն անել անցանկալի է, քանի որ վերքերը երկար ժամանակ կլավանան։ Խորհուրդ չի տրվում կատարել բոլոր տեսակի կոսմետիկ պրոցեդուրաներ, հատկապես պլաստիկ վիրահատություններ։ Լուսնային առաջին օրը հատկապես խոցել են գլխի հատվածը և ուղեղը։ Դրա համար պետք չէ չարաշահել ալկոհոլը կամ կծու կամ նաև տաք սնունդը։ Ով հղիացել է լուսնային առաջին օրը, ապա նա կմեծանա որպես խելացի և պատասխանատու մարդ։ Նրան վիճակված է ունենալու պայծառ ու երկար կյանք։ Առաջին լուսնային օրը հղիացած մարդը կարող է դառնալ քահանա, լավ բժիշկ և դաստիրակ։ Այսօրը ծնվում են մարդիկ, ովքեր կարող են սխրագործություններ իրականացնել և հերոսանալ։ Բայց դա միշտ չէ, որ տեղի ունենում։ Բայց առաջին լուսնային օրը ծնված մարդու առաջնեկը կյանքում բախտավոր կլինի, իսկ ծնված երկրորդ երեխան ուժեղ կմեծանա և լավ առողջություն կունենա։ Քիչ հավանական է, որ նա հարուստ մարդ դառնա, սակայն նա նույնպես ստիպված չի լինի ապրել աղքատության մեջ։ Ով աջ կողմում նորալուսին է տեսնում, պետք է գոնե մի կոպեկ ցույց տա, երբեք նրա գումարը չի վերջանա։ Այգի գործություն։ Լորենու ծաղիկները հավաքվում են առաջին լուսնային օրը, արևոտ օրը, կեսօրին, իսկ պնդուկը և ընկույզը առաջին լուսնային օրը մայրամուտին։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։